Այսօր Դավթի քաղաքում ծնվեց մի փրկիչ, որոցյալ Տերն է։ Այսպես է Տիրոջ հրեշտակը հովիվներին ավետում Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդը, որի մասին կարդում են Ղուկասի ավետարանում։ Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին այս մեծագույն իրադարձությունը Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդը տոնախմբում է հունվարի 6-ին։ Քրիստոսի ծննդյան և հայտնության տոնը Անանիա Շիրակացին բոլոր տոների սկիզբն ու հիմքն է համարում։ Տոնական այս օրը Մոսկվայի առաջնորդանիստ Մայր տաճարում Սուրբ Պատարագը մատուցեց թեմակալ առաջնորդ Տեր Եզրաս Արքեպիսկոպոս Ներսիսյանը։ Խորախորուրդ արարողությանը ներկա էին ինչպես մայրաքաղաքի, այնպես էլ մերձ մոսկովյան և շրջակա քաղաքներից եկած հազարավոր հայեր։ Ձևավորված գեղեցիկ ավանդույթի համաձայն այդ օրը, որպես մեկ ընտանիքի անդամ, պատարագին մասնակցում էին նաև նախկին տարիների ջերօրհնած խաչքավորները։ Թեմակալ առաջնորդը ներկաներին փոխանցեց Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի Սուրբ Ծննդյան հայրապետական պատգամը և շնորհավորեց Սուրբ Ծննդյան ավետիսով։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ ձեզ և մեզ հեծ ավետիս։ Այս հոգեպարար կենսանորոգ օրվա խորհրդի մեջ լավագույնս ձևակերպել է մեր մեծ սուրբը Գրիգոր Նարեկացին, ասելով, թե ինչու համար Աստված մարդացավ։ Աստված մարդացավ մեզ համար մեզ պես, որպիսի դարձնի մեզ իր համար իր պես։ Սա է խորհուրդը մեզ բոլորիս որպես պատգամ ապրելու Աստծո պատվիրաններով, Աստծո սիրո, Աստծո լույսի, Աստծո արդարության ու բարության մեջ։ Իհիշատակ Քրիստոսի մկրտության Սուրբ Ծննդյան պատարագից հետո կատարվեց ջրօրհնեքի արարողություն։ Հայ առաքելական եկեղեցին Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդն ու մկրտությունը հիշատակում է միասին։ Սրբազան հայր նաղոտքների և շարականների երգեցողության ներքո ջուրն օրհնեց Սուրբ Խաչով և Սրբալույս Միրոնով։ Որպես գնահատանք տարիների եկեղեցաշեն և ազգան վերգործնեության, Սուրբ Պայծառակերպություն եկեղեցու 2024 թվականի ջրօրհնյաց խաչքավոր էր ընտրվել Վարուժան Հարթենյանը։ Երբ որ խորանում կանգնած էի, նայում էի հավատացյալ մեր հայ ժողովրդին, հասկանում էի, որ հավատը հլը մեր ժողովրդի մեջ մեռած չէ, որ հլը հավատը վերականգնվելու է ու հավատն ամես փրկելու։ Ջրօրհնեքի արարողությունից հետո Միրոնով սրբագործված ջուրը մարմնի և հոգու նորոգության համար բաժանվեց ժողովրդին։ Չնայած մոսկովյան ցրտաշունչ օրվան, եկեղեցին լեփլեցուն էր մարդկանցով, որոնք եկել էին Սուրբ Ծննդյան երջանկության զգացումով աղոթելու և ավետիսը միմյանց փոխանցելու։ Ես փառք եմ տալիս Աստծուն, որ այս տարիներին բոլորը զգում են մեր եկեղեցու զորությունը, ուր բնակվում է ճշմարտապես Աստծո Սուրբ Հոգին իր ներգործող Աստվածային շնորներով, և այստեղ մարդիկ գտնում են այն, ինչ իրենց չի բավականացնում կյանքում. խաղաղությունը հոգու, համերաշխությունը սրտի, լուսավորությունը մտքի և աղոթքների միջոցով վերանորոգված, գոտեպնդված, ներշնչված, հուսադրված վերադառնում են իրենց առօրյա կյանքին։ Ալվարդ Նազարյան, Արթուր Սարգսյան, Եկեղեցական կյանք, Մոսկվա։